ունեն ողջում եմ արժանապատիվ եւ թասի բունեցող մեր հայ տեսակին մենք հայրենիք ենք կորցրել մենք պարտվել ենք երբ այդ պարտության լուրը իմանալուց հետո մենք վերադառնում ենք դիրքերից Երևան երբ քարվաճառով անցնելուց տեսա մեր հայ օջախները որ վառվում էին այդ ժամանակ ես հասկացա որ պարտվել ենք բայց մենք չենք պարտվել մեր ճշնամուն մենք պարտվել ենք մեր հարմարժողականությանը մենք պարտվել ենք մեր հանդուրժողականությանը մենք պարտվել ենք որ տարիներով Հայաստանում չի եղել ազգային քաղաքականություն եւ ազգայինի քարոզ այլ եղել է ապազգայինի քարոզ եւ այդ ապազգային տարը եկավ իշխանության մարդկանց խաբելով եկավ իշխանության տարբեր մեթոդներով մարդկանց զգացմունքների վրա ազդելով եկավ իշխանության մարդկանց խաբելով որ իրենց հույսերը արդարանալու են եւ այդ իշխանության գլուխ կանգնած մի մարդ ով իր ամբողջ գիտակից կյանքում միայն սուտ է խոսացել եւ բողոքել նա ուրիշ ոչինչ չէր արել այդ մարդը այդ մարդը եկան իշխանության եւ փորձեցին տարակտել մեր եկեղեցին այդ մարդը եկան իշխանության եւ փորձեցին սովերին սպիտակի բաժանել մեր հասարակությանը որը դերեց այսօրվա պարտությունը փորձեցին ծաղրել ազգայինը որը դերեց այսօրվա պարտությանը եւ վերջապես այդ մարդիկ հանձնեցին Արցախը քանի որ այդ մարդկանց ծրագրերի մեջ երբեք չի եղել Արցախը եւ այս երկու տարիների ընթացքում Երբ Նիկոլ Փաշինյանը խոսում էր Արցախի հարցի մասին, ես դերքում եմ տեսան թե ինչ արեց Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը կրկին խաբեց քաղաքացուն, կրկին խաբեց այն քաղաքացուն, որ իրեն դերել էր իշխանության։ Որ մենք այսօր կորցրեցինք մեր հայրենիքի մի մասը։ Սակայն մենք իրավունք ունենք մեր տները նստելու եւ սկալու։ Այո, բոլորի սրտում մեծ սուկ կա։ մեծ դիշտ կա, կարոտների, պետոների, հրաշների, դուշման բարտանների ազատագրած հայրենիքն ենք կործրել, այն մարդկանց ազատագրած հայրենիքն ենք կործրել, որոնցով ես և իմ ընկերները դաստիարակվել ենք, մեր հասարակության տարբեր մարդիկ դաստիարակվել են, մենք այսօր պետք է պայքարենք, մենք այսօր պետք է իշնենք փողոց և ցույց տանք այս ապազգային տարին, որ նրանք մեր երկրում իշխանություն չեն կարող լինել Մենք պետք է ցույց տանք ամբողջ աշխարհին, որ մենք ունենք ազգային ինքնասիրություն, որ մենք մեր զարգը օրը տեսնում ենք։ Ես կոչ եմ անում մեր հասարակությանը, կոչ եմ անում իմ աշակակիցներին, կոչ եմ անում երիտասարդությանը, դուրս գալ փողոց և պայքարել ուժեղ Հայաստանի համար, պայքարել ճշտամուն ծնկի բերող Հայաստանի համար, պայքարել այնպիսի Հայաստանի համար, որի ղեկավար չի լինի մարդ, որ ծնկի կգա ճշնամու առաջ, պայքարել այնպիսի Հայաստանի համար, որ մեր երեխաները իրենց ընկերների դիակները չեն դիրտելու և ուշացնել մեր բարձունքներից, պայքարենք ազատ, անկախ և միացյալ Հայաստանի համար։ Այսօր տարբեր քարոշական թեզեր են ֆրաստում այդ իշխանությունները, որ մեր ժողովուրդը համակերպել է, մեր ժողովուրդը ուզում է Նիկոլ Փաշինյանին, ոչ, դուք կրկին ստում եք, դուք կրկին տարբեր մեխանիզմներով ուզում եք ազդել մեր ժողովրդի և մեր ընտանիքների վրա, մենք իրավունք չունենք փողոց չիջնելու, իրավունք չունենք չպայքարելու։